Հասարակական կարգի պահպանության ծառայությանը հանձնարարական համար 1 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում հասարակական կարգի պահպանության ծառայության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների եւ դրանց արդյունքների վերաբերյալ նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի վարչական տարածքում քաղաքաշինության առևտրի և ծառայությունների, ինչպես նաև կոմունալ տնտեսության ոլորտներում զանցանք թույլ տված անձանց նկատմամբ կազմել է թվով 309 արձանագրություն։ Կառուցապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպված չլինելու վերաբերյալ թվով 51, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 46, Երևան քաղաքում ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների պահպանման և օգտագործման կանոնները խախտելու վերաբերյալ թվով 1, շենքերը շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 13, ոչ սահմանված վայրում շինարարական աղբի կուտակման վերաբերյալ թվով 3, ոչ սահմանված տեղում առևտրի իրականացման համար կազմվել է թվով 56 արձանագրություն։ Վաճառքի և վարձույթի նպատակով ավտոտրանսպորտային միջոցը չսահմանված վայրում կայանալու վերաբերյալ կազմվել է թվով 1 արձանագրություն։ Առանց համապատասխան թույլտվության ոգելից և ալկոհոլային խմիչքների ծխախոտի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 15 արձանագրություն։ Առևտրի և հանրային սննդի օբյեկտները, զվարճանքի, շահումով խաղերի, վիճակախաղերի կազմակերպման օբյեկտները, խաղատները և բաղնիքները առանց թույլտվության ժամը 24:00-ից հետո աշխատացնելու վերաբերյալ թվով 7 արձանագրություն։ Առանց թույլտվության բացօթյա առևտուր իրականացման վերաբերյալ թվով 1 արձանագրություն։ Առանց համապատասխան թույլտվության հեղուկ վառելիքի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 8 արձանագրություն։ Առանց համապատասխան թույլտվության խանութներում և կրպակներում հեղուկ վառելիքի սեղմված բնական կամ հեղուկացված նավթային գազերի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 5 արձանագրություն։ Առանց թույլտվության հանրային սննդի կազմակերպման և իրացման վերաբերյալ կազմվել է թվով 41 արձանագրություն։ Առանց թույլտվության սեզոնային հանրային սննդի կազմակերպման վերաբերյալ կազմվել է թվով 54 արձանագրություն։ Սահմանափակման ենթակա ծառայության ոլորտներում ընդգրկված օբյեկտները առանց համապատասխան թույլտվության շահագործելու համար թվով 3 արձանագրություն։ Առանց թույլտվության շրջիկ առևտրի կետի միջոցով վաճառքի կազմակերպման և ծառայության մատուցման գործունեության իրականացնելու վերաբերյալ կազմվել է թվով 2 արձանագրություն։ Համայնքի ավականու կողմից սահմանված ժամերին լռությունը կամ գիշերային անդորը չպահպանելու համար թվով 2 արձանագրություն։ Ներկայումս իրականացվում են թվով 348 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչարություններ։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել և իրականացվել են թվով 20 ինքնակամ շինությունների քանդման աշխատանքներ, որոնցից թվով 12-ը ծառայության նախաձեռնությամբ, թվով 1-ը աշխատակազմի քաղաքաշինության հողի վերահսկողության վարչության և աջապնակ վարչական շրջանի, թվով 1-ը ավան վարչական շրջանի հետ համատեղ, իսկ թվով 6-ը Երևանի քաղաքապետի համապատասխան որոշումների համաձայն աջապնյակ վարչական շրջանի հետ համատեղ։ Անցկացնելով համատական նախորդ ժամանակահատվածի, հետ նշեմ, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ կազմած արձանագրությունների թիվը ավելացել է 36-ով, իսկ վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչարությունների թիվն ավելացել է 115-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գրուզաձյան, երևի թե հուլիս ամիսը ամփոփելով պետք է խնդրեմ, դուք նաև վարչական շրջաններից, բոլոր վարչական շրջաններից ամփոփ տեղեկատվությունը հավաքագրեք ըստ հասցեների և օբյեկտների անվանումների, իրականացված շրջայցերի արձանագրումների։ Ցանկալի կլինի նաև այն դեպքերի վերաբերյալ, որ շրջայցն իրականացվել է, բայց արձանագրում չկա, այսինքն խախտում չկա, այսինքն մանրամասնորեն հուլիս ամսվա ամբողջական զեկույց ձեր ամբողջ ոլորտի վերաբերյալ, երևի թե մի երկու շաբաթ ժամանակ ձեզ դրա համար պետք կլինի, որ ամբողջական հավաքագրեք ու ներկայացնեք։ Շնորհակալ եմ։ Հաջորդ։ Հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական 149, Երևանի ավականու 2009 թվականի դեկտեմբերի 2-ի համար 48 N որոշման շրջանակներում ձեռնարկել համապատասխան միջոցներ ոչ սահմանված վայրերում կայանված մեքենաներից ազատվելու ուղղությամբ, պարտադրել մասնավոր ընկերություններին իրենց օբյեկտների հարակից տարածքներում կառուցել մայթեր, բարեկարգել և զեկուցել։
Ահագելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ Երևան քաղաքի վարչական տարածքում Երևան քաղաքի ալականու համար 48N որոշմամբ հաստատված հավելվածի պահանջների կատարումն ապահովելու նպատակով համապատասխան գրություններ են ուղարկվել վարչական շրջանների ղեկավարներին եւ վերջիններս իրենց հերթին համապատասխան ծանոթագրեր են ուղարկել անշարժ գույքի սեփականատերերին կամ այն օգտագործող անձանց։ Վերջինների սեփականություն կամ օգտագործման իրավունքով պատկանող անշարժ գույքի հարակից տարածքում պարտադիր բարեկարգման այդ թվում ոչ պիտանի տրանսպորտային միջոցների, հենակմախտների եւ այլ իրերի տեղափոխման աշխատանքները կազմակերպելու նպատակով։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել եւ այլ տարածք է տեղափոխվել թվով 31 ոչ պիտանի տրանսպորտային միջոցների, հենակմախտներ եւ թվով 83 այլ իրեր։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գյուլզադյան, այս աշխատանքը արդեն տեսանելի է որոշ տեղերում, բայց պետք է շարունակական լինի, քաղաքը բոլոր այդ հին ավտոմեքենաներից, այդ ավտոմեքենաների կմախքներից պետք է մաքրենք եւ ազատենք։